Մարգարյանը ուղեկցե հիվանդանոց, հա, վիրահունեց երկուսին։ Բալի ժողովուրդ ջան։ Այսինքն ես անավիացիա կարող եմ վիրավորում երեխեքից մեկի տեղափոխի։ Բայց որտեղ է կարող։ Սիսամբկը, չէ՞։ Այդ երեխան, չէ՞, որ Մարգարյանն է ուղեկցել հիվանդանոց Մարդոյանի հետ։
հետևից է քաշում։ Սոնիկ կապ են դրու բանը։ Ուժը չի տալի։ Thank you.
Ես չեն գնի, հա։ Ատե բրնել է, հա։ Եկեք մի հատ էլ շարժ եմ բախել, բայց սկսելու։ Մենք էլ ծորելով։